ստացման գլխավոր հովանավորն է Mobil Start։ Սկսենք երթևեկել անվտանգ։ Որոշել եք սովորել ավտոմեքենա վարել ու չեք կողմնորոշվում ինչից սկսել եւ ում դիմել։ Մենք առաջարկում ենք այս հարցի լավագույն լուծումը՝ Mobil Start, Հայաստանում միակ ավտոդպրոցը, որը ստացել է լիցենզիա Ավտոմոբիլային Ֆեդերացիայի եւ Կրթության Գիտության Նախարարության կողմից։ Գործունեության 13 տարիների ընթացքում ունեցել է շուրջ 10,000 շրջանավարտ։ Խմբակային, անհատական, երկու լեզվով եւ հատուկ մարզասարքով պարապմունքներ։ Վարման դասընթացներն անցկացվում Mercedes Benz Magnishi ավտոմեքենաներով։ Mobil Start, սկսենք երթևեկել անվտանգ։ Հունիսի 1, փոքրիկ վարորդ 2016 ավտոմրցարշավ նվիրված մանուկների պաշտպանության օրվան։ Աննախադեպ թանկարժեք էլեկտրական ավտոմեքենաներ հաղթողներին։ Այս ամենն իրականացավ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցության շնորհիվ։ Multiforce 2016 հոկտեմբերի 2, այս Jeep Trophy off-road մրցությունը ևս առանձնանում է իր մրցանակներով։ 2 միլիոն դրամ մրցանակային ֆոնդ եւ հատուկ off-road-ի համար մոդիֆիկացված Lada Niva։ Նշեմ միայն, որ այսպիսի մրցանակներ Հայաստանում ավտոսպորտի պատմության մեջ երբևէ չեն եղել։ Դե ի՞նչ, սա է մեր ներկան։ Իսկ թե ինչպես ենք հասել այս կարգավիճակին, եկեք սկսենք սկզբից։ Մի կողմահը, մի կողմահը, նստած ես ներքին, նայում ես հորիզոնին, աշի զախից, մազում մարդիկ, կարգես պաստում են հարթանակի։ Ավտոդրայվը 5 տարեկան է։ 3, 2, 1, go! Ողջույն սիրելի հերոստատիտողներ, կրկին ավտոդրայվն է եթերում։ Մոտավորապես այսպես է սկսվում ավտոդրայվի գրեթե յուրաքանչյուր հաղորդում։ Ձեզնից ոմանք կհիշեն, որ դեռ 5 տարի առաջ հայկական հերոստայեթերում գոյություն չուներ նմանատիպ ոչ մի հաղորդաշար, որը կանդրադառնար հայաստանյան ավտոսպորտին եւ ավտոմոբիլային կյանքում տեղի ունեցող իրադարձություններին։ Կարծես թե վաղուց հասունացել էր պահը ստեղծելու մի հաղորդում, որը անկախ ամեն ինչից կկարողանար մշտապես գտնվել իրադարձությունների կիզակետում եւ կլուսաբաներ ցանկացած ավտոիրադարձություն։ Եվ հենց այստեղ էր, որ Մխիթար Հովակիմյանը մի խումբ ենթուզիաստների հետ միասին, ովքեր ի դեպ հենց նույն հետաքրքրությունների տեր մարդիկ են, ստեղծեցին այդ հաղորդումը՝ նպատակ ունենալով հայ հերոստատիտողին մշտապես տեղեկացված պահել տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Դեռևս 2011 թվականին, երբ արդեն որոշված էր, որ պետք է ստեղծվի այս հաղորդաշարը, արդեն անցկացվել էին բազմաթիվ մրցություններ, բայց ավտոդրայվի համար, ինչպես ասում են, մարտական մկրտությունը եղավ 2011-ի աշնանը նու Արաշենում անցկացված Beeline Extreme 2011 Trophy Sprint մրցությունը։ Առանձնակի բարդություն են ներկայացնում հատկապես off-road մրցությունները, որոնց ժամանակ օպերատորները ստիպված են լինում ցեխակոլով լինել, ինչպես հենց իրենք, ջիփերները։ Դրանից հետո նրանք անցնում են լվացման այն նույն պրոցեդուրաները, ինչ ամենագնացները։ Բայց դեռ 5 տարի առաջ իրավիճակն այլ էր։ Մրցությունների քիչ լինելու պատճառով ավտոդրայվը երբեմն կազմակերպում էր առանձնահատուկ ու շքեղ ավտոմեքենաների թեստ դրայվներ։ Իսկ Moonwalker-ի թեստ դրայվը Lada Niva-ի սիրահարներին գամեց հեռուստաէկրաններին։ Բոլոր իրադարձությունները, որոնց անդրադարձել է ավտոդրայվը, չեն կարող հանգամանալից ներկայացնել։ Թե մասնակցում ես, պետք է մոտորը խփել։ Ուղղակի կնշեմ համագործակցությունը տարբեր ակումբների ու կազմակերպությունների հետ։ Նախ առանձնացնեմ համագործակցությունը STR մարզական ավտոակումբի հետ։ Ուզում շնորհակալություն հայտնել կենտրոն հեռուստաընկերության ավտոդրայվին։ Այստեղ կարելի է բազմաթիվ օրինակներ բերել։ Իհարկե շատ ցավալի է, բայց դրագի հայ վարպետները միջազգային ասպարեզներում շատ լուրջ հաջողություններ չունեն գրանցած, եթե չհաշվենք Գառնիկ Մկրտչյանի հաղթանակը Վրաստանի առաջնություններում։ Շատ դժվար է, որտեղ իրաց մոտ ավելի զարգացած է սպորտաձևը։ Ի տարբերություն դրագի ու դրիֆտի, հայ արշավորդների հաջողությունները ավելի ակնհայտ են off-road մրցությունների ժամանակ։
Հայաստանում օֆրոդի զարգացման համար կան բոլոր պայմանները։ Ավելի ճիշտ կլիներ ասել, օֆրոդը զարգանում է հենց պայմանների բացակայության շնորհիվ։ Իհարկե, այստեղ հնարավոր չէ չնշել ավտոդրայվի համագործակցությունը 4x4 օֆրոդ ակումբի հետ։ Ավտոդրայվի ստեղծագործական խմբի ջանքերով հնարավոր է եղել հայ հերոստատիտողին ներկայացնել բազմաթիվ օֆրոդ մրցություններ ու միջոցառումներ, ինչպես տեղական, այնպես էլ միջազգային, որոնք անցկացվել են հարևան երկրներում՝ Վրաստան, Իրան, Թուրքիա, Ռուսաստան։ Իդեպ, այս մրցությունների ժամանակ մեր անձնակազմերը բազմաթիվ լուրջ հաջողություններ ունեն։ Իսկ հայաստանյան մրցություններից կարելի է նշել մի քանի տարի անընդմեջ Իջևան քաղաքի մոտակայքում անցկացված Motu Low Range մրցությունը։ Ծաղկաձորում անցկացված Ice Age մրցությունը այս տարի նախատեսվում է անցկացնել երկրորդ անգամ։ Организовано, как всегда, очень хорошо. Конкуренция асфальта անմիջապես գործում էր։ Ներկայացվող նյութի ավելացման հետ զուգահեռ ծնվեց ևս մեկ գաղափար։ Մեկ այլ հաղորդման միջոցով հայ հասարակությանը ներկայացնել էքսկլյուզիվ, շքեղ ու եզակի ավտոմեքենաները։ Այսպես ստեղծվեց Drive News հաղորդաշարը։ Առանձնահատուկ պետք է նշեմ Drive News-ի համագործակցությունը Պաշտպանության նախարարության հետ։ Նկարահանումների համար մեզ տրամադրվում է թռիչքուղի։ Այսպիսի հնարավորություններով կարող են հպարտանալ եզակի հաղորդումներ ամբողջ աշխարհում, ելուր մնաց տարածաշրջանում։ Ավելորդ չէ նշել նաև Drive News-ի այցելությունները Շրի Լանկա։ Տոկ-տոկ։ Ավտոդրայվը համագործակցում է նաև Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի հետ։ Այս համագործակցության շրջանակներում հերոստատիտողին ներկայացնում ենք ավտոերթեր, ավտոկրոս, բարձունքի հաղթահարման մրցություն։ Մենք այսօր նրանց հետ ենք, և դու և ես։ Մենք մեզ զգում ենք 11 միլիոն ու կես։ Ավտոդրայվը հատկապես լարված է աշխատում ավտոերթերի ժամանակ, որոնք կազմակերպում են STR և 4x4 օֆրոդ ակումբները։ Այս ժամանակ ստեղծագործական խումբը հաճախ ստիպված է լինում բաժանվել երկու մասի, որպեսզի ոչ մի բան դուրս չմնա մեր ուշադրությունից։ Ավտոդրայվի կատարած աշխատանքի լավագույն գնահատականներից մեկն էլ Red Bull ապրանքանիշի բացառիկ հրավերքն էր Դուբայում կայացած X-Fighters ազատ ոճի մոտոմրցությանը։ Red Bull ապրանքանիշը համաշխարհային նմանատիպ ծրագրեր հաճախ է իրականացնում, որին նկարահանելու նպատակով հնարավորություն են ստանում մասնակցել եզակի ստեղծագործական խմբեր։ Ավտոդրայվը այդ եզակիների թվում է ոչ միայն Հայաստանից, այլ նաև մեր տարածաշրջանից։ Ավտոդրայվ 2016 թվականը առանձնահատուկ տարի է ավտոդրայվի համար ևս մի քանի իրադարձությամբ։ Այս տարի սկսվեց համագործակցությունը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի հետ։ Դիմավոր եք Հայաստանի Հանրապետության Օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանը։ Աննախադեպ էր իր կազմակերպվածությամբ, մասնակիցների քանակով և իհարկե թանկարժեք մրցանակներով ու նվերներով։
փոքրիկ վարորդ մրցությունը իր 4 տարվա պատմության մեջ երբեք նմանատիպ նվերներ չի հանձնել երեխաներին։ Այդ է վկայում մանուկների ու հենց նրանց ծնողների գողունակությունը։ Շատ ուժեղ շատ ապտեցի, սաղտոն է նվերից տացեց։ Իսկ ավտոդրայվի և մուլտի գրուպ կոնցերնի համագործակցության արդյունքում կազմակերպված մուլտի ֆորս 2016-ի մասին խոսելը ինչ-որ տեղ ավելորդ են համարում։ Ինքներդ եք տեսել, թե ինչ հսկայածավալ կազմակերպչական աշխատանք է տարվել։ Դե մրցանակի ու մրցանակային ֆոնդի մասին ավելի լավ է լրել։ Կասեմ միայն, որ այսպիսի մրցանակային ֆոնդ ավտոսպորտի պատմության մեջ Հայաստանում երբեք չի եղել։ Multiforce 2016. Спасибо вам. Եվ այսպես ավտոդրայվը դեռ 5 տարեկան է, թե ինչքան ծրագրեր ու նախագծեր են մեզ սպասում ապագայում եւ ինչ ճանապարհ ենք անցնելու մենք իրար հետ, ժամանակը ցույց կտա։ Մի բան պարզ է, որ այդ ճանապարհը կարող է լինել եւ ցեղոտ ու խոչընդոտներով լի, եւ ասֆալտապատ ու հարթ։ Այդ ամենը իրականացվելու է այս փոքրիկ, բայց հարմարավետ սենյակում։ Ընկերական ջերմ ու բարի մթնոլորտում մի գավաթ սուրճի սեղանի շուրջ։ Այն համոզմունքով, որ հեռուստադիտողը մեզ էկրանների մոտ սպասում է ամեն կիրակի, եւ դա է մեզ ստիպում ավելի եռանդով աշխատել, որպեսզի ձեր սպասումները արդարացնենք։ Իսկ ես Մխիթար Ավետիսյանս, ինչպես նաեւ ավտոդրայվի ողջ ստեղծագործական խումբը, միշտ ուրախ ենք մեր խստապահանջ հեռուստադիտողի հետ յուրաքանչյուր հանդիպման համար։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Mobil Start։ Սկսենք երթևեկել անվտանգ։ Որոշել եք սովորել ավտոմեքենա վարել ու չեք կողմնորոշվում ինչից սկսել և ում դիմել։ Մենք առաջարկում ենք այս հարցի լավագույն լուծումը՝ Mobil Start, Հայաստանում միակ ավտոդպրոցը, որը ստացել է լիցենզիա Ավտոմոբիլային Ֆեդերացիայի և Կրթության Գիտության Նախարարության կողմից։ Գործունեության 13 տարիների ընթացքում ունեցել է շուրջ 10,000 շրջանավարտ, խմբակային, անհատական, երկու լեզվով և հատուկ մարզասարքով պարապմունքներ։ Վարման դասընթացներն անցկացվում Mercedes Benz մակնիշի ավտոմեքենաներով։ Mobil Start, սկսենք երթևեկել անվտանգ։